Բարի երեկո, սիրելիներս։ Ուզում եմ ասել, որ շատ հեռուստադիտողների խնդրանքով մեր թիմը ամառ բերեց աշխարհին։ Չգիտեմ, դուք հիմա մեզ նայում եք Եգիպտոսից, Վրաստանից կամ եթե շատ հարուստ եք Բալից, իմացեք, որ մենք այս ճրշ հոգին աշխատում ենք, որ ձեր ուրբաթները զովացնենք։ Իսկ մեր տաղավարում այսօր լինելու է եղանակի նման ջերմ ընտանեկան եթեր, որովհետև մեր հյուրերը ամուսիններ են։ Շունչ թատրոնի հիմնադիր Սամվել Դանիելյանը, այլ կերպ ասած մարդ, որի ամեն շունչը նոր պիես է, իսկ արտաշունչը նոր ներկայացում։ Վաու։ Եւ Լազյան Սիրանուշը, այլ կերպ ասած Սամվել Դանիելյանի թոքերը, որի շնորհիվ նա կարողանում է շնչել եւ արտաշնչել։ Ծափահարենք։ Իսկ նրանց դեմ խաղալու են հաղորդավար Արտուր Գեղամյանը, այլ կերպ ասած մարդ, որին ակնոց ավելի շատ ասազում, քան Թոմ Քրուզին։ Չնայած այսօր ակնոցով չի։ Հիմա նայ ակնոցով կգա։ Եվ դերասանուհի Նազիկ Բաղդասարյանը, այլ կերպ ասած կին, որը իր ամուսնու Արտուր Գեղամյանի ազգանունը չի վերցրել։ Ահա այսպես ես կարողանում եմ կռիվ գցել ընտանիքներում, մի հատ էլ ծափահարենք նրանց։ Իսկ հաղորդումը կվարի Տարոն Իսպիրյանը, այլ կերպ ասած մարդ, որը վերջերս այնքան շատ է վազվզում, որ երևի հենց Շունչ թատրոնի հիմնադրի մոտ էլ շունչը փչի։ Բարև ձեզ, ընկերներ, ինչպե՞ս եք։ Ողջույն, հրաշալի, շատ լավ, մարտական տրամադրված մենք։ Հուզված, լարված։ Այո, հուզված, լարված եւ մինչեւ տեսախցիկները մենք միացրեցինք, ամուսինների կռիվներ պետք է այստեղ տեսնեիք, լարված, չբաժանվես, բաժանվելու եմ, այսպես խոսակցություններ կան մինչեւ մեր եթերը։ Հուսով ենք, որ ի վերջո կբաժանվեք դուք այս խաղից հետո։ Ես ձեզ մաղթում եմ լավ խաղ, ընկերներ, գիտեմ, որ այլ կերպ հաճախակի խաղում եք, ես գիտեմ, որ դուք խաղերի գուրու եք, Սամվել։ Այո, այո, շատ եմ սիրում խաղեր։ Եվ ձեր կինը հակառակը, ճիշտ եմ ասում։ Խաղերի գուրու չի։ Չի, այո։ Ինչու չեք սիրում խաղեր խաղալ։ Ես չեմ կարողանում կառավարել իմ էմոցիաները, հետո իմ գիտելիքներն էլ չեմ կարողանում կառավարել ու ու կռվում եմ ու խուսափում եմ Սամվելի մատանին սեղանին դնելուց։ Իսկ եղել է դեպք ձեր կյանքում, որ օրինակ խաղի պատճառով վիճեք։ Հա, 3 թե 4 օր էի ինքնշանված, ինքը որոշեց բաժանվել ինձանից։ Չեմ հավատում։ Ու եթե ամեն ինչ նույն կերպ այսօր ընթանա, Ու առաջ մատանին էլի դնելու եմ սեղանին։ Ախր Չէ, դա իրեն չի խանգարում։ Դրա համար ես իրիկվանից արդեն տենց։ Նախապատրաստում եմ։ Ակեց ասած պահել եմ, որ չտեսնեմ, որտեղ վերջում վստահ եմ, որ դնելու եմ։ Չէ, լավ։ Չէ, ես կարծում եմ Սիրանուշը շատ ավելի խելացի է, քան ես։ Թերագնահատում է ձեր։ Ես իրոք շատ հուզված եմ, մտածում եմ կարող է բղավեմ, ոչինչ։ Շատ, շատ կարևոր է, անգամ շատ պետք է, որ բղավեք։ Շատ լավ, Արջան։ Արտուրը բայց շատ հանգիստ է, Շատ, ինքը ահավոր հանգիստ է։ Ես սենց վայելում եմ, տենց ինձ ինտելեկտուալ մարդիկ նստած, ես սիրում եմ սենց հետևել։ Եթե բան չունես ասել, ավելի լավ սուս մնաս։ Նազո։ Ընդհանրապես պետք չէ այսպիսի խաղացող այլ կերպի, բայց ամեն դեպքում Արտուր ձեզանից էլ են էմոցիաներ պահանջվում։ Խնդրում եմ մոռացեք, որ դուք սիրում եք իրար։ Սիրելի ամուսիններ, Ամենահեշտ բանը, որ առաջարկեցիր, Տարոն ջան։ Աշխարհում ամենահեշտ բանը։ Շատ լավ, ես մաղթում եմ, որ սերը ամեն դեպքում չպակասի, բայց լինի կռիվ, լինի դավի, ինչպես ասում են։ Ներկայացնեմ առաջին փուլի կանոնները, որտեվ արդեն վախենում եմ այս մարդու հետ 2-3 անգամ նկարահանվել ենք, շատ բարի տպավորություն ա եղել ինձ։ Խաղ չի եղել։ Մոռացի են ինչ եղել ա, Հիմա մինչև լրիվ Դե հիմա խաղերի մեջ ես կհասկանաս ուրիշ ինձ, Տարոն մարդ եմ։ ջան, 20 տարի։ Լուրջ, արդեն 20 Արդեն բողոքները սկսվեց, Սամվել։ Վերջը լավ լինի։ Շտապենք առաջին փուլ, որպեսզի կռիվները հələ չսկսեն։ Գնացինք առաջին փուլ։ Առաջին փուլ, խաղում ենք այլ կերպ։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել են, իսկ ժամանակը դեռ չի սպառվել, մասնակիցն իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Ընկերներ, առաջին փուլը, կանոնները արդեն պարզ են։ Խնդրում եմ ժեստերից նույնպես զգույշ լինել, քանի որ բոլորս դերասաններ ենք եւ ժեստերը շատ են մեր կյանքում։ Հիմա պետք է որոշենք ով է սկսում։ Առաջին փուլը ամենակարևոր պահն է։ Այդպես չկա, զիջելով չի, Արտուր ջան։ Պետք է խաղալ քար մկրաթուղթ հակառակորդի հետ, հաղթողը կորոշի։ Բայց եկեք Սիրանուշն ու Նազիկը խաղանք։ Եկեք, հաղթողը կորոշի, հաղթողը կորոշի։ Ցել անենք, թող։ Բայց Էս միակ, էս մասնակցությամբ միակ խաղն ա, որ արդար կարա։ Տեսեք, քար մկրաթուղթը անգամ չեն կարող որոշել ով է սկսելու։ Ներողություն, մեկ հատից է պարզվում։ Այո, մեկ հատ։ Գնացինք։ Նաս, մենք իրար սիրում ենք։ Հələ ոչ, պետք է Սի ջան, չի վերջացել, տես։ Մի րոպե։ Չինգա, Ահա։ Հիմա ես պիտի որոշեմ։ Դու որոշի, կամ դուք եք սկսում, կամ հակառակորդը։ Ճիշտ ասա։ Դու իրանք ես հնազանդ կին եմ։ Շատ լավ ընկերներ ունեք, Արտուր եւ Նաստ, Ես էլ հենց ուզում եմ սկսել, ինչ Հա։ Ջենտլմեն, եկեք ծափահարենք Արտուրին։ Ամեն դեպքում Արտուրը վերցրեց իր վրա պատասխանատվությունը։ Մաղթում եմ լավ խաղ ընկերներ, թող սերը հաղթի այսօր, տեսնենք։ Կարծում եմ կհաղթի, այո։ Կարծում եք, արդեն լավ չի։ Արտուր ջան, սերը պիտի հաղթի։ Սերը պիտի հաղթի, գնացինք։ Գնացինք։ 1 րոպեն տրված է, մաղթում եմ հրաշալի խաղ։ Որտեղից ես ինչ որ բաներ առնում, որոնք որ պետք չէ, ինչ խանութ։ Տնտեսական։ Չէ, այն մեկը երեխաների հետ են, որ անընդհատ մտնում ես այդտեղ, ինչ որ բաներ ես։ Ինչա խանութ։ Ինչա խանութ։ Գրախանութ։ Ապրես։ Ես օգնեցի։ Մենք հիմա ինչ ենք անում, ինչի ենք եկել։ Խաղում ենք։ Հա, բայց իր հիմնական իմաստը ո՞րն է, որ Հաղթել։ Լավ, հետո կգանք այդտեղ։ Շահել։ Նոր մի քիչ բանը, մեր մատանիները որտեղ են դրված հենց հիմա։ Լոմբան։ Հա, հայերենով։ Հայերեն։ Գնացի։ Գնացինք, ապրես Արտուր, գնացինք։ Գնանք առաջ, Միքելանջելո կամ չգիտեմ Դա Վինչի, Նկարիչ։ Ապրես, նկարիչ, իրանք ինչ էին անում։ Մասնագիտությունը։ Հա, բայց նկարիչ, նկարիչ։ Հա, իրանց ոլորտը ո՞րն էր։ Նկարչություն։ Չէ, այն մեկը, այդպես նույնիսկ բաներ կար, դպրոցում էր անցնում։ Արվեստ։ Ինչ արվեստ։ Նկարելու արվեստը ո՞րն էր։ Գեղարվեստ։ Չէ, այն մեկը։ Նկարելու։ Նկար, չգիտեմ։ Լավ, գնանք առաջ։ Մարդու ի՞նչն է, մարմինը ի՞նչ է որ։ Մարմնարվեստ։ Գնաց։ Դու հիմա ինձ ինչ ես անում, առավելագույնը ինձ ինչ է։ Հա, լսել, բայց այդ լսելու մեջ նայ։ Ստոպ։ Ժամանակն ավարտվել։ Կերպարվեստ, Կերպարվեստ, չկար։ Մարմնարվեստ։ Մարմնարվեստ։ Դա ո՞րն է, նոր մասնագիտություն է։ Երեխեք, լավ չէ։ Ջոլ ջան, ասեմ ձեզ, առաջինը միշտ էլ դժվար է։ Հա, իրոք։ Դուք 7 միավորից վաստակեցիք 2 միավոր։ Սամվելը, տեսեք, ժպիտ առաջացավ արդեն։ Ներվային անում եմ, ճիշտն ասած, ուզում եմ սկսենք, եթե կարելի է։ Եկեք, չերկարացնենք։ Ես վախենում եմ արդեն, Սամ։ Ես բա ինչքան։ Չեմ ուզում, էլի շունչը կտրվում է։ Առաջինն է դժվար լինելու։ Հեսա ոչ մի բան չեմ գուշակի, խելոք կնստեմ։ 3 2 1, 1 րոպեն տրված է, գնացինք։ Հանգիստ։ Ինչ անողը ուր կընկնի։ Փոսփորողը։ Բառը։ Փոսփորող։ Փոս, ճիշտ է, փոս բառը հնչել է, գնացինք։ Երբ որ գնում ես ինչ-որ մեկի հետ, ինչ-որ բան ես պայմանավորվում, ասում ես աշխատանքի հոմանիշ։ Ինչ ես անում իրա հետ։ Գործարք։ Ճիշտ է, բրավո։ Իմ հիմա որ խոսում եմ, ինչ ա դուրս գալիս։ Ձայն, ձայնագրություն։ Դիմացը ավելացնում ես մի հատ։ Անձայն։ Չէ, չէ, չէ։ Երկու բառ։ Այն որ սենց թավ ա լինում, ուժեղ ա լինում։ Թավ, Հա։ Բախ։ Չէ, այդ առաջին, երկրորդ տառով։ Ճիշտ եք ասել, ճիշտ եք ասել։ Առաջ այդ որ Ճիշտ եմ ասել։ Չէ, ճիշտ եք։ Այդ բառը որ նոր ասեցի, դրա առաջին, երկրորդ տառով։ Ա։ Առաջին Բախ եմ ասել։ Առաջին, երկրորդ տառը։ Առաջին, երկրորդ տառը ո՞րն է։ Պահի, առաջին, երկրորդ տառը պահի։ Ուրիշ բառ բայց։ Բա, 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 բաս, բամպ։ Հիմա երբ որ գնում եմ ինչ որ բառ իր ես առնում, առաջինը ինչ ես անում, որ մոտենում ես իրան, այն որ սիրում ես խանութում։ Բարևել։ Խանութում, հագուստին, հագուստին, երբ որ գնում ես հագուստ ընտրելու, առաջինը ինչ ես, շոշափում ես հագուստը։ Շոշափում ես հագուստը։ Բամբ, բ, բամբ։ Բամբ ձայն։ Ասել եմ, չեմ ասել։ Բախ եք ասել։ Բախ ձայնը։ Բախ եմ ասել։ Մի հատ Ներողություն, բախ ձայնը ո՞րն է։ Ես բախն է։ Բախ։ Բախ։ Okay, Լսի, բայց ես դու որ մտես խանութ մարդկանց չես Շատ լավ։ բարևում, առաջինը ժպտում։ Բարևելուց է։ Ամեն դեպքում, ամեն դեպքում մեկ րոպե, ամեն դեպքում այս բղավոցների մեջ ինձ հուշում են, որ հնչել է բամբ բառը։ Ես դա հաշվում եմ ճիշտ մի օր, որովհետև դուք շատ եք բղավել, չեմ հասկացել, բայց շատ հատկանշական է, գիտեք որն է, որ երբ որ դուք բացատրում եք Սամվել, այդ ընթացքում Սիրը մատանին հանում էր այդ ընթացքում։ Ուշադիր եղեք, հետ տվեք ու նայեք, որ այսպես չգիտի, դե ես գնացի, էլ չեմ ուզում։ Լավ, դժվար է, ինձ թվում է առաջինն էր։ Իհարկե, դժվար է առաջինն էր։ Մի քիչ։ Մի քիչ, բայց։ Ամեն դեպքում դուք առջևում եք, 3 միավոր վաստակեցիք։ Չեմ հավատում։ Ամեն դեպքում 20 տարվա զույգ են, մի քիչ ավելի լավ են իրար հասկանում։ 2.5 չի հաշվում, 3, էլի կլորացնում են ձեզ։ Ծափահարենք Սամվելին և Սիրանուշին։ Շատ ավելի։ Նա, հերթը ձերն է։ Դուք շատ գեղեցիկ եք, շատ լավ ժպիտ ունեք, շատ լավ ամուսին ունեք։ Ամեն ինչ այստեղ Իդեալական այո, իդեալական մթնոլորտ է, որ դուք լավ խաղաք։ Թվում ասում։ Թվում, հասկացա։ Խնդրում եմ ուշադիր եղեք։ Խնդրում եմ ուշադիր եղեք։ Արդ պատրաստ ես։ Հա, բայց պետք է տալն ասի ժամանակ նոր գնանք։ Խնդրում եմ, եթե հանկարծ էմոցիա լինի, որ պետք է Արտուրին ինչ-որ բան ասել, անպայման ասեք։ Շնորհակալ եմ։ Արտուր ջան, համաձայն եք, չէ՞։ Միշտ, միշտ ոնց կարամ համաձայն չլինեմ։ Բոլորս ենք այդպիսին, այո։ Մեկ րոպեն տրված է, մաղթում եմ լավ խաղ, գնացինք։ Արջան ուշադիր։ Սուրճը չէ հաջորդը։ Թեյ։ Ճիշտ է։ Արհեստ Չէ, հաջորդը։ Արվեստ։ Ճիշտ է, բրավո։ Այն որ լավ չի երգում։ Բաղաձայն։ Այո, բրավո։ Այն որ ես հիմա ինքս ինձ ինչ եմ անում, մտածում եմ վատ եմ խաղում, բան։ Քննադատում ես, Ուրիշ ձև, ուրիշ ձև, ես ինքս ինձ ինչ արեցի։ Ես ասեցի, հա։ Դու ասեցի։ Ուժերդ որ ինչ ես անում։ Գերլարվում ես։ Չէ, լավ։ Թերագնահատում ես։ Թերագնահատել։ Ճիշտ է, Ապրես, մեկ էլ արտը, այն որ սենց դնում են սենց մահացած մարդ։ Դագաղ։ Չէ, շատ ուրիշ բան։ Այն որ Թափոր։ Չէ, ուրիշ բան։ Դագաղ։ Արդեն քիչ տխրի է պահը։ Գերեզման։ Չէ, չէ։ Տապանաքար։ Չէ, ուրիշ ձև, սենց եկեղեցի։ Խաչքար, ասա խաչքար, անցեք հաջորդ բառին, այն հինգերորդ բառը, Նայ, նայ, մենք որտեղ ենք ապրում։ Շենքում։ Որտեղ է այդ Տանը, բնակարան։ Տանը չհիշեք եւ Տուն։ Մեկ է Հովհաննես Թումանյանի Տուն ինչ։ թանգարան։ Ճիշտ է։ Ապրես։ Եվ չէ, չէ, վեցերորդ բառը չեք ասել։ Ստոպ, ժամանակն ավարտվել Բայց է։ ապրես, Նազո, ապրես։ Փաստորեն, Շատ սխալ։ Շատ փաստորեն ապրեք։ հանգստություն էր պետք։ Այո, 6 միավոր։ 6 միավոր։ 6 միավոր, եկեք Բրավո, ծափահարենք բրավո։ Նազին կրկին, շատ ապրեք, 6 Ջան, նույն միավոր։ հանգստությունը քեզ եմ մաղթում։ Հա, փաստորեն իմ հանգստությունն էր ձեզ պակասում, հա։ Այո։ Նախանձվեցիք կրավորականը։ Չէ, անհանգստություն ամեն դեպքում պետք է, բայց խնդրում ենք հիշեք ով է ձեր ամուսինը, ինչ լարված Բայց է հիշեք, տեսեք որ ես արդեն։ նյարդերի բորբոքում եմ, ինձ հուզվել չի կարելի։ Ես հանգիստ նայում եմ քեզ։ 60 վայրկյանը Այ դու ուրիշ տրված տեղ է կտանի սիր։ այդ տղան։ Գնացի։ Մաղթում եմ լավ խաղ։ Գնացի։ Ա, թաքս է, նայ, մարդիկ սենց որ հերթ են կանգնում, ինչ է տենց կոչվում։ Շարք։ Ձեռքով ցույց Ապրես, տվեք։ ուզում ես սեղմել։ Շարունակ։ Ես քո մասին հայտնում եմ իմ Կարծիք։ Ճիշտ է։ Այո, փողը հայկական Դրամ։ Ճիշտ է, ապրես։ բրավո։ Գլխին ինչ եմ դնում ներկայացման մեջ թմբկաբերդի առումով, որ Թագ։ կռիվ ա գնում, Ճիշտ է, բրավո։ ապրես։ Լսի, այն որ բորշի մեջ գցում ենք ու ես չեմ սիրում, այդ ծառը ինչ ունի։ Ծառը։ Ծաղիկ, Չէ, ոչ չէ, պտուղ։ Չէ, Չէ, բա, ծառը, ամեն ինչ ասեցի։ ամենահայտնին ինչ Դա առաջում դա ծառը։ նաև բան է, էլի, պրիպրավա է, համեմունք է, որ բորշի մեջ լցնում ենք։ Լավրովի լիստ։ Հայերեն, Դրա հայերեն։ հայերեն, արագ Ես դա ճիշտ է, դա դափնու տերև, ճիշտ է, ճիշտ է։ Ամբողջները Խելագարված։ ինչ է եղել, ինչ են եղել։ Խելագարվել։ Խելագարվել։ Ա, Ճիշտ է, Ապրես։ խելագարված Նայ, մարդը ինչ ունի, որ Խելք, միտք, հասկանում է, ես ասում ես հասկանում եմ, որ ցավում է, բայց Գիտակցություն։ Ճիշտ, անցեք հաջորդ խաղակարգին, բրավո։ Չեմ արատում, չեմ արատում, նայ, ոսկին չեմ յուսը։ Արծաթ։ Դու իմ ինչն ես։ Ամուսին։ Ապրես։ Ժառանգությունը որ թողնում ենք, Կտակ։ չենք անում։ Ճիշտ է, Ապրես։ բրավո։ Ես ինչպիսի մարդ եմ, որ Լավ, ընտիր, Չէ, ստոպ, չէ, չէ, կյանքս ես դու։ Ստոպ։ Կյանքս ես դու, ասում եմ, բրավո։ Ազնիվ Էս ինչ, Էս ինչ էր։ էս ինչ Ազնիվ մարդ։ անցում է, Բայց գացիք մինչև այդ դասական նստած էի, չհավատացի ոնց։ Ոայ, չեմ հավատում, տեսակ ինչ հանգիստ է, նայ։ Արջան, Ջուրը, գիտենք լիճ, բան։ Չի հավատում, որ Ընտիրա։ Ա, դες Վախից- գոհ քեզանից։ Վախից 10 Չենք միավոր թուլանում, վախի գործոնը Բայց չի պահում ինձ ենք։ հիմա վախենալ չի գա։ Արտուր ջան, մի հատ հանգստությունը թանի, մի հատ ներվայնությունը։ Այդ է պետք։ Շատ լավ։ Առաջին փուլը ունի երկու շրջան, սիրելի ընկերներ, կրկին սկսում ենք ձեզնից։ Արտուր, դուք ունեք 1 րոպե, սկսված է 1 րոպեն, գնացինք։ Մարդ մի նայ տենց ինձ ուղղակի Լռի էլի։ Գնացինք։ Շատ լավ նառ։ Բաղաձայնի հաղա։ Ձայնավոր։ Կեցից։ Ճիշտ է։ Ձայն բառը օգտագործել եք, բառարմատ եք օգտագործել, անցանք հաջորդ Բայց բառին։ առաջինն են սիրուն կասի։ Երբ որ լսի, դու տուն ունես, բայց ինքը ուրիշ տեղ է, ուզում ես ուզում ես Ամառանոց։ Ճիշտ է։ ապրես։ Երկու բառ է, որ առավոտները օգտագործում ես ու լավ շունչ ես ունենում։ Մարզվել, Չէ, չէ, մարզանք անել։ Չէ, մի ասեք, չի։ Շունչ ես ունենում։ Անցեք հաջորդ բառին։ Գնանք առաջ, ուրեմն մասնագիտություն է, որը որ օրենքների հետ կապ ունի։ Իրավաբան։ Ճիշտ է, բրավո։ Քիչ արագ խնդրում եմ։ Ավելի արագ։ Առաջին բառը ինչի՞ չեք բացատրում։ Ուզում եմ բացատրեմ։ Իրան բնորոշ Զանգակ եւ ինչ են ասում Բամբակ։ ամուս։ Ճիշտ է, ապրես։ Որ ուզում ես կարում ես։ Ռաֆու Խենթ։ Չէ, այդ խենթը ինչ է։ Ժանրով ինչ է։ Չէ, այն մյուսը։ Վիպակ։ Չէ, այն մյուսը, Պոեմ։ ավելի մեծ է։ Է որ երեկվա ինչ եմ քեզ ինչ անում։ Երեկ իմացար ինչ եմ։ Պատմվածք։ Ապրես Կեցես։ անվելը, ապրես անվելը։ Սա, Հայեցի։ հասկացա։ Ստոպ, ժամանակն Հին ավարտվեց։ ընկերներ։ Մի հատ Էս ասա, հաց էլի պահենք Սամվելը։ մեր։ Սամ օգնեցիր ինձ։ Չէ, Ուզում եմ ասել Չորս մերսի։ Չորս միավոր։ Տես կրկնապատկեցի, սենց երկրաչափական պրոգրեսիա կապրենք։ Դա, խնդրում եմ, տենց խեթ-խեթ մի նայիր ինձ, ամեն ինչ լավ է։ Վեց կունենայիք։ Կիրթ մարդ ես դու։ Շատ կիրթ մարդ է, բայց շատ հավեսով եկել է։ Ժորժ ջան, ուրեմն նայ։ Ծառի տակ նստա։ Բայց Նազոյի դեմքը տեսա, մի քիչ արագ։ Ասել ես, լավ, հաջորդ անգամ տես։ Այսինքն չի էլ լսել, իզուր մենք խոսա Ինչու ընթացքում դուք փաստորեն։ կյանքում էլ եք այսպես հանգիստ։ Ոչ, Ամեն դեպքում 7-ից 4 միավոր, դա իսկապես լավ է, այսինքն մեծ մասը գուշակել եք։ Սամվել, գնացի։ Այս դողերոցքի մեջ է։ Ժամանակը, Արտուր, Սամվելը մի բանով ինձ կխփի, այնպես որ գնանք առաջ, 1 րոպեն տրված է, գնացինք։ Ինչի մեջ ենք հագուստը դնում։ Պահարան։ Ինչն է ցավում, այն որ շատ ես ուտում։ Փորը։ Ինչը հայերեն։ Ստամոքս, որովայն։ Այո, ճիշտ է։ Փողերը ով է բաժանում։ Դու, բանը։ Մասնագիտություն։ Ահա։ Ճիշտ է, հաշվապահ, ճիշտ է։ Ես քեզ ինչ եմ անում։ Սիրում ես։ Ահա, այն որ քայլում ես այտենց, երկու բառով է։ Սիրահարների այգի։ Չէ, երկու բառ է ինքը։ Սիրահարը կա։ Չէ, սեր բառը։ Լավ, երբ որ արևը մայրամտնում, ինչ ա լինում։ Չէ, այդ տառով։ Գիշեր։ Չէ, այն որ սենց դեպի բան ա լինում։ Ապրես։ Ճիշտ է, բրավո։ Հիմա ես Նազոյին ինչ արեցի, որ բառը գուշակեց։ Հուշել։ Ճիշտ է։ Ցեղը չէ, մյուսը։ Գերդաստան։ Չէ, մյուսը։ Ինչա ցեղը։ Այն որ կա, եղևնին ինչ ա։ Եղևնին ծառա։ Ապրես, այդ բառը դիմացը դի։ Տոհմը, տոհմը։ Տոհմը։ Տոհմածառ։ Այո, ճիշտ է։ Ապրես, ինչ լավ ես բացատրում։ Ես քեզ ինչ էի անում։ Սիրում էիր։ Երբ որ քայլում ես, սենց ծառեր ա, ինչ ա այդ ճանապարհը։ Ապրես։ Սիրո, ստոպ ա եղել։ Սիրո արահետ։ Բայց շնորհակալություն, սիրելիս։ Այո, 6-ը միավոր։ Այ քեզ բան։ Բրավո։ Նազ ջան, պատրաստ եք։ Այո, Արջան, խնդրում եմ։ Գնացինք։ Ես ականջ եմ։ Ձեզ տալիս եմ, լուրջ եմ ասում, որ սենց լավն եք, տալիս եմ 60 վայրկյան։ Գնացինք։ Մերսի։ 3, 2, 1, սկսված է։ Բան, քրիստոնեությունը ինչ է։ Կրոն։ Ճիշտ է։ Երեխուն ինչի մեջ են դնում։ Բարուրի։ Եվ վայ ներողություն, եւ ինչ են անում։ Օրորոց, օրորոց, օրորոց է։ Այն որ մեջքի հետևում է գտնվում ու տենց վատանում ես, չէ, մի քիչ ներքև։ Օրգանը։ Մի քիչ օրգան է, էլի, ինքը սենց։ Երիկամ։ Ճիշտ է, երիկամ։ Բանա։ Ուխտերի Քարավան։ Ապրես, մի քիչ արագ ասա։ Քարավան։ Նայ, սենց ինչ ես դու պատկերացնել, ուրիշ ձև։ Պատկերացնել, ուրիշ ձև, մտածել, խոկալ, երևակայել։ Ապրես, մեկ է սենց, ասենք, չգիտեմ, նոր տարվա գիշերը սենց ինչեր ա լինում, հրավառություն։ Ճիշտ է։ Ապրես, մեկ է նայ, մեկը ուրիշ ձև, մեկ։ Մեկ միայն։ Որ որտեղ, որ ալիքում ենք Ահա, որ, որ։ Մեկ։ Չէ, մեկում չենք։ Առաջին, առաջին։ Էդի պահի երկու բառը։ Մեկ է հաջորդը սենց երաժշտական գործիք, ասենց սիրուն շատ, սենց նվագում են, սենց լալային։ Այ առաջին ջութակ, անցեք հաջորդ խաղաքարտին։ Էս ինչ է, էս ինչի վրա ենք։ Էս ինչ է, ինչի վրա ենք։ Ժամանակն ավարտվեց։ Բայց բրավո, Նազ, բրավո, Նազ, ինչի վրա է։ Դրա համար եմ առել։ Բրավո, մենակ Նազ, հա։ Արտուրս։ Ասեցի, բրավո Արտուր, բրավո Նազ։ Դուք հասկանում եք, այսքան տարվա ընկերներ ենք, ով է ինձ ընկերություն անում։ Արի մի հատ Մի հատ։ 7 միավոր։ Կերակ, կերակ։ Էս ինչ անեմ։ Էդ դրեք այդտեղ որպես հուշ, տարեք գրավատուն, տարեք գրավատուն, տվեք թող մատանիները հետ տան։ Ճիշտ էր։ 7 միավոր, շնորհավորում եմ ձեզ։ Եզրափակենք փուլը, Սիրանուշ, և տեսնենք ինչպես է ավարտվում առաջին փուլը։ 3, 2, 1, 60 վայրկյանը գնաց։ Նայ, որ սենց կրակ եղավ ու Հրավառություն։ Չէ, կրակ եղավ, ամեն ինչ ապրես։ Ես որ հիմա դուրս եկա, ինչից դուրս եկա, առաջ Ահա, թատրոն։ Չէ, ինչ էի անում այնտեղ, գործ, հա։ Աշխատանք։ Ապրես, ահա։ Նայ, այն դրամը հիշի, դրա փոքրը Ճիշտ է։ ապրես, ահա։ Երևանյան քարը, որ Աբովյան փողոցը սարքել էին, ինչ ապրես, նայ, բանը, Երևանյան չէ, Արտիկ է։ Ինչների ժողով, Մկներ, պահի, և ինքը ինչ ունի։ Բուն, մկան բուն։ Չէ, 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 երկարը, երկարը։ Մեջքի վրա սենց բոլոր կենդանիները ունեն տենց երկար, մկան ինչ։ Պոչ։ Ապրես, Ներվայնացի բա։ ասա։ Մկան պոչ։ Ահա, ապրես։ Ես հիմա ինչ եմ անում։ Խոսել, Ապրես։ բացատրել։ Նայ, քանդակը, որ մարմնի մինչև Կիսանդրի։ Ապրես, Ոչ, բայց ասես, ես չեմ էս եմ ցույց ոչ, տվել, էս եմ ոչ, ցույց Խանգարում ես, ոչ, խանգարում ես։ ոչ, Տարոն, ոչ, ժամանակը սա սպառվեց։ կանոնների Հետո խախտում է։ կասեիր։ Ավարտվեց առաջին փուլը, սիրելի ընկերներ, ես Բայց կարմրել եմ ես, չեմ մարսել հələ։ Հնչեցնում եմ մեր առաջին փուլի միավորները և արդյունքը։ Իմ ներվը։ Իհարկե, այո, որովհետև 25-19 հաշվով առջևում են առայժմ Սամվելը և Սիրանուշը, ծափահարենք։ 25-19, բայց միջակայքը այդքան մեծ չէ։ Մեծ չի, մեծ չի։ Երկրորդ փուլում դուք ավելի եք ներվայնանալու։ Կարող էր ավելի քիչ լինել միջակայքը, եթե հաշվեինք կիսանդրին։ Մենք բոլորով գնում ենք երկրորդ փուլ, որպեսզի վայելենք ավելի մեղմ նյարդեր, որովհետև այնտեղ սակավաբառ փուլ է, չեք կարող այսքան շատ խոսել, ընկերներ։ Շատ վտանգավոր։ Գնանք երկրորդ փուլ ու վայելենք պարոն Սամվելի ջղայնությունը։ Գնացինք երկրորդ փուլ վայելելու նրանց նյարդը։ Երկրորդ փուլ։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը։ Եթե հաջողվի, թիմը կստանա 5 միավոր։ Եթե չհաջողվի, խաղի իրավունքն անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել եւս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրանց թիմը ստանում է 4 միավոր։ Եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է մյուս թիմին։ Այսպես 4 անգամ, եւ ամեն անգամ միավորների քանակը նվազում է։ Ընկերներ, բարդ փուլ է, ձեր դեմքից երևում է, որ ավելի մեծ լարվածություն եկավ։ Առջևում էլի փուլեր ունենք, որտեղ շփիտները ավելի շատ կլինեն, բայց այս փուլում պետք է, այո, պետք է լինել շատ ուշադիր, արագ մտածելու ունակություն ունենալ եւ չխախտել ամենակարևորը խաղի կանոնները։ Այս փուլը սկսում ենք խաղի մեջ զիջող թիմից, այս դեպքում Արտուրից եւ Նազի, բայց զիջող, ոչ թե պարտվող։ Զիջող։ Առայժմ ամեն ինչը ժամանակավոր է այսօր, մինչեւ կհասնենք եզրափակչին։ Ով կսկսի, Արտուր, դուք կսկսեք, թե այս անգամ կսկսի Նազը։ Ես կսկսեմ։ Արտուր ջան, խնդրում եմ կարդացեք բառը այնպես, որ Սիրանուշը չտեսնի։ Կարդացեք եւ հնչեցրեք ընդամենը մեկ բառ։ Դուք ունեք ընդամենը 10 վայրկյան բառ հնչեցնելու համար։ Չաչանակ։ Չաչանակ։ Դուք ունեք Ճիշտ է, բրավո, չեմ հավատում։ Երեխեք, Չասրեցի բառ ասել։ Այս ինչ եմ անում ես։ Խնդրում եմ մի հատ տանը նստած բարձր ծափարեք այս զույգին, ընկերներ։ Չասես։ 5 միավորը միանգամից տարան ու գիտեք հաշիվը ինչ դառավ միանգամ։ 25-24։ 25-24։ Չէ, մի հատով ավել եք հələ որ։ Սամվել։ Ես եմ նայում։ Դուք եք նայում բառը, 5 միավորը տարան արագ։ Բրավո, բայց Բայց լավ փուլ է, ասեք որ լավ փուլ է։ Այո։ Գնացինք։ Այս ինչ պետք է ճիշտ ընտրել։ Ես միշտ որ նայում եմ, Սամվել ջան, գնացինք։ Դե ասա։ Մուննաթ էր գալի վրես։ Ունեք 10 վայրկյան։ Հրաչյա Քոչար։ Երկու բառ չեք կարող հնչեցնել։ Խաղաքարտը փոխանցում ենք։ Պարտվել եմ։ Խաղա Փոքրս տուր, պարտվել եմ։ Նախորդ փուլի քո։ Չեմ լսել երկու, չեմ վիճում, չեմ լսել։ Շնորհակալություն, ցտեսություն։ Էլ ինձ երբեք այս խաղի ընթացքում խոսելիս չեք տեսնի։ Ոնց կարելի է։ Ամեն դեպքում հնչել է Հրաչյա Քոչար անուն, ազգանունը։ Խնդրում եմ, հնչեցրեք մեկ բառ, կարդացեք ինչ է այդտեղ գրված։ Արդեն։ Դա իջավ 4 արդեն։ Արդեն գիտես դու։ Եթե դուք կարող եք միանգամից, մի րոպե, մի րոպե լավ բան ասեմ, եթե առանց հուշելու ասեք, միանգամից կտանեք առավելագույնը 5 միավոր։ Չէ, բայց որ ես նախընտրում եմ գումարը։ Հիմա ո՞րն եք նախընտրում։ Հուշի ամեն դեպքում։ Հնչեցրեք բառը։ Արձան։ Սասունցի Դավիթ։ Չէ։ Չեմ հավատում։ Կարող եք առանց հուշման ասել, 4 միավոր կտանեք առավելագույնը։ Եթե հուշեք 3։ Այո, քանդակագործ 4 միավոր։ Դե լավ, ոչինչ, հիմա։ Դե ոչինչ, այո։ Նազ ջան, հնչեցրեք բառ, կարդացեք այնտեղ ինչ է գրված եւ հնչեցրեք բառ։ Ես չեմ նայում։ Այո, հիմա դուք մի նայեք։ Սամ չխառնես էլի ինձ։ Ինչ եմ արել։ Մեկ բառ, մեկ բառ։ Ինչ պետք է ասի ես խեղճ աղջիկ։ Ուսմասվար։ Ուսմասվար, վատը չի։ Վատ չէր, չէ՞։ Հա։ Ունեք 10 վայրկյան, Արտուր ջան, հանգիստ մտածեք։ Դասղեկ։ Ոչ, խաղաքարտը փոխանցեք Սամվելին։ Հնչել են ուսմասվար եւ դասղեկ բառերը։ Ու հնչեց վերջին անգամ։ Այո, հնարավոր է։ Ուսմաս։ Ուսմասվարը լսեցիր։ Այո, դասղեկը լսեց։ Հակոբյան։ Փոխտնօրեն։ Ճիշտ է, բրավո։ Ունեն էլի ընդհանուր բան ասում ես։ Ունեն։ Ունեն ընդհանուր բան ասում։ Ինչ կուզես ասել այդ կապակցությամբ։ Ինչ, ես ում ասեի, որ դու իմ Ընդհանուր բան ինչ է չունենք, Նազո ջան։ Մի շուն ենք պահում ընդհանուր երկու երեխա։ Այս խաղից հետո լուրջ բաներ ա փոխվում մեր կյանքում։ Մեր երեխաները փոխտնօրենն ա, դուք չգիտեք, չեք ճանաչում ձեր երեխաները։ Սենց նայում եմ, լիքը բան ա փոխվելու մեր կյանքում։ Լավը դեպի։ Միայն լավը։ 4 միավոր վաստակեցիք, շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Հիմա ես եմ։ Եվ եզրափակում ենք այս փուլը։ Սիրանուշ, հերթը ձերն է, խնդրում եմ կարդացեք բառը։ Տեսնես ինչ է այնտեղ գրված, ընկերներ։ Մեկ բառով ունեք 10 վայրկյան ընդամենը։ Ծիծաղում է։ Ծիծաղում է նա ու վերջին փուլում է ծիծաղում։ Լրիվ ծիծաղում է։ 3 վայրկյան ունեք։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Մի րոպե չունեք։ 0 վայրկյան։ Չունի։ Չունի Սամվել։ Պարոն, ինչ ես խոսում։ Հենց հիմա հնչեցնելու ժամանակն է։ Ուշադիր նայ աչքիս մեջ։ Չհուշես։ Տակը։ Տակը։ Այ քեզ բան։ Ունեք 10 վայրկյան մտածելու համար։ Ոնց իմ։ Ինչքան բան կա տակը։ Է, որ գովազդներով այնքան շատ Չէ, չէ, մի կարելի ասել։ լռություն, էլ չենք խոսում։ Ես կզրկեմ, կզրկեմ իրավունքից։ Սիրանուշ, ինձ նայ ուղիղ աչքերիս մեջ։ նայ։ Օպրես, դու սաստի էլի։ Չեմ հասկացել։ Եթե մի բառ հնչեց հիմա ձեր Չէ, չի վրանից, հնչում։ Մենք ենք միավոր։ ունեք պատասխան։ Սեղան։ Ոչ։ Խաղաքարտը փոխանցում ենք Ես ավելի Արտուրին։ խորը կինեմ։ Լռություն, Սեղանի տակը լռություն։ Մի խոսացեք Սիրանուշ, խնդրում եմ ասեք, էլի Սամվել ջան, իշի։ Լռի, Ասա։ ինձ քեզ նման ինձ էլ լսում։ Բայց ես քեզ լավ հուշում եմ արել։ Տակը եւ եւս մեկ բառ։ Դու էլ կարաս։ Սիր ջան, մի թող, մի խանջ։ Մետրո։ Կայարան։ Գետնանցում։ Ճիշտ է, բրավո։ Ուտեմ քեզ։ Ափսոս, Ես ափսոս։ ասեցի, Սիր, սիր, Դուք սիր։ առանց հուշման ասեցիք, Այո, դրա համար այո։ վաստակեցիք 4 Բայց միավոր։ կարար 5 լիներ, չէ։ Կարար 5 նայելի ագահի պես ոնց է ուզում ամեն ինչ իրան, իրան։ Տենց է ինքը։ 12-5 հաշվով այստեղ հաղթեցին Սամվելը եւ Սիրանուշը 12-5, իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 24-37։ Բայց լավ է։ Վատ չի։ Բայց լուրջ, մենք էլի Առաջին փուլեր անգամ։ ունենք, որտեղ ավելի ժիր եւ Էլի ուրախ ունենք փուլեր։ Այո։ Այո։ Գնացինք երրորդ փուլ, որտեղ վստահ եմ ավելի ուրախ են լինելու։ Չնայած իրենց դեպքում այդ չի լինում, ամուսնացած են, էլ ինչ ուրախ։ Գնացինք երրորդ փուլ, սիրելի ընկերներ։ Երրորդ փուլ, խաղում ենք զիլ զար խաղի զիլ քարտերով։ Յուրաքանչյուր քարտի վրա 4 բառ է։ Մասնակիցը պետք է ընտրի թեման եւ 1 րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Եթե հաջողվում է 1 րոպեում քարտի բոլոր 4 բառերը բացատրել եւ դեռ ժամանակ է մնում, իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Այս փուլում քարտերը բաժանված են որոշակի թեմաների՝ անուններ եւ կերպարներ, ֆիլմ եւ մուլտֆիլմ եւ Հայաստան ասելիս, որը ես եմ առաջարկել այս խաղին։ Հասկանում եք, ինչ լավն ա։ ռոմանտիկ է Հրաշալի է, Հայաստան շատ, ասելիս։ շատ։ Այո, ընկերներ, սա շատ լավ փուլ է, դեմոկրատ փուլ է, դուք ունեք ընտրության հնարավորություն։ Նախորդ փուլը մոռանում ենք, որ լարված է, սակավաբառ է, այստեղ հակառակը, սենց ակտիվ, կարող եք զրուցել, ով որ թեմայից է լավ, ով որից է վատ, ով է լավ կարող բացատրել, ով չի կարող եւ այլն, այսինքն շատ ազատ փուլ է։ Որից ես լավ։ Դեռ շուտ է, իմիջիայլոց ուզում եմ հիշեցնել, որ երրորդ փուլը կրկին սկսելու ենք Արտուրից եւ Նազից, որովհետեւ առայժմ զիջում են, բայց ես վստահ եմ այս փուլում մի հատ հավաքեք էլի ձեզ, մի հատ Ես չեմ հիշեք կրակը ձեր մեջի։ Ես վերջ։ Այդ կաններ կոնը։ Նազ, չէ, հələ, մի հատ քեզ հավաքի։ Հա, դες որ նայում է։ Խստակ։ Քեզ հավաքի։ Քեզ հավաքի։ Մի հատ չէ, լարվես։ Սիրանուշ չենք թուլացնում, լարվածությունը պահում ենք։ Okay։ Շատ լավ։ Շատ լավ տղամարդիկ։ Այո, Արտուր եւ Նազիկ։ Նազիկ։ Ինչպես եք, լավ եք։ Հուզված։ Հուզված։ Որ թեման եք ընտրում, ով է սկսում։ Ով է, Նազ, կսկսես այս անգամ, Չէ, անընդհատ ջան, ես դու սկսի, ես սկսեմ։ Էլի դու, այ Փոփոխություն մարդ ես։ մտցրեք գոնե ձեր Ես կյանքում իմ անընդհատ։ կյանքը միշտ այսենց էլի ոնց կա։ Արդեն Սասունցի Դավիթի կերպարը, չէ, որտեղ Ռեմբոյի կերպարն է, որտեղ երրորդ փուլն է դուք եք Oh, սկսում yeah, I'm Ռեմբո ջան։ slang, yeah։ Ընտրեք թեման։ Նազ, որ ընտրենք։ Որն ուզես, որն ուզես Հայաստան ասելիս։ Շատ լավ։ Ես տալիս եմ 1 րոպե Հայաստան ասելիս, վստահ եմ դուք Հայաստանը շատ եք սիրում։ Շատ, իհարկե։ Դե տեսնենք, հեսա ինչ գիտեք Հայաստանից։ Դավայ։ 3 2 1, 1 րոպեն տրված է։ Գաթայի մեջ ինչ այն որ ուտում եմ, ես չեմ Օրիզ։ սիրում։ Ճիշտ է։ Ամսի 22-ին ուր ենք գնում ես ու դու։ Գյումրի։ Ճիշտ է։ Ուր ենք բարձրանում համալիրով դեպի ամեն ամսվա ապրիլի 24-ին։ Ծիծեռնակաբերդ։ Ճիշտ է։ Հայաստան ասելիսի ամենավերջում ինչ է ասում, որ Ծխներս ծալվում Դրա են։ Չգիտեմ ամենավերջում։ ինչու է այդպես։ Չէ։ Այդպես։ ամենավերջին է բոլոր Ուրից է բացատրում։ ուրից է։ Մենք որտեղ ենք ապրում։ Այո։ Մոլորակ, երկիր։ Հա, ուրիշ կերպ դա ոնց է կոչվում։ Երկրագունդ։ Չէ, ավելի է որ Հայաստան Հայաստան, Հայաստան երկիր։ չէ, այն մեկը։ Չէ, Աստված ասել շատ է։ լոգիկան հեշտ է։ Աշխարհ։ Ապրես։ Ոյ, կներեք։ Տողը Մեկ էլ, հիշի։ մեկ էլ, Հայաստան ասելիս մեկ էլ աշխարհ։ հիպոթեկով ինչ են առնում։ Տուն։ Ահա, եղավ որ ինչ։ Հայաստան ասելիս աշխարհ Գիտես։ Աշխարհս փլվում է։ Չեմ Իմ հավատում։ տունը գալիս է։ Չէ, իմ տունը գալիս է։ Չէ, մենակ երեք բառ է։ Արջան, ես ինչ Աշխարհը- բարդ ես բացատրում։ Չէ, բայց շատ հեշտ է բացատրել Ես եմ կենտրոնացի։ ուղղակի լավ։ Աշխարհն իմ տունն է։ Ոնց թե աշխարհն իմ տունն է։ Հայաստան Յա, գրել է ասելիս այդ աշխարհն մարդը։ իմ Իմ տունն է։ Երեք միավոր վաստակեցիք, եկեք ծափարեք Հա, այս զույգին, ծափարեք, էլի։ էլի ես շատ Որտեւ ամսի Պետք է։ 22-ին գնում են Գյումրի ու լավ համով բաներ կուտեն այնտեղ։ Այո։ Սամվել, հերթը ձերն է։ Խնդրում եմ թեման ընտրեք ձեր տիկնոջ հետ։ Չենք կարող ընտրել։ Կարող եք։ Կարող եք։ Ամեն ինչ։ Հայաստան ասելիս։ Հայաստան ասելիս։ Լավ սիրելիս։ Օ, դուք եք կարող եք բան։ Հայաստան ասելիս։ Չի գալու։ Լավ էր։ Հայաստան ասելիս, լավ սիրելիս։ Այո։ 1 րոպեն տրված է, գնաց։ Այն որ ամառը սառացնում են, որ ձմեռը ուտեն յուղով, բանով։ Շուշոն ասա։ Ղավուրմա։ Այո։ Այո։ Գյումրին որ մարզի մեջ է։ Շիրակ։ Ապրես։ Ճիշտ է, Շիրակը։ Բանում, Դիլիջանում այն որ կա մեծ այդ տարածքը։ Պարզլիճ։ Ապրես։ Ճիշտ է, բրավո, եւ երրորդ բառը։ Դե ասա։ Դե ասա։ Կայծակը չէ մյուսը։ Բայց ինչ կապ ուներ Հայաստանի։ Չէ, դու ասա, ուրիշ ձևով եմ գուշակում։ Կայծակը չէ։ Կայծակ չէ, մյուսը։ Անձրև, կայծ, ամպրոպ։ Մյուս ձևը ամպրոպի հոմանիշը։ Ինչ ուներ ամպրոպը էլ հոմանիշ։ Ամպրոպ, դդդում, որ խփում է։ Ամպրոպը։ Այդ գետ է, մի խոսքով ինքը գետ է։ Ինչից առաջ են ստորակետ։ Վարադան։ Ճիշտ է, անցեք հաջորդ բառին։ Այն որ մածունով սարքում են, է։ Թան։ Այ մյուսը։ Թնապուր։ Ապրես։ Թանապուր։ Ճիշտ է։ Որ փողոցի վրա ենք մենք ապրում։ Աբովյան։ Ապրես։ Աբովյանի վրա եք Խաղաց։ Հաջորդը Հայաստան ասելիս, Ստոպ։ Ժամանակն ավարտվեց։ Բայց ապրես։ Հայաստան ասելիս հասակս ծաղկում է։ Ինչ լավ տող էր։ Է, դե անգիր արեք էլի, դե ուֆ։ 6 միավոր Սա եկեք մեզ տնից շնորհավորենք անելու է։ մեր հյուրերին շատ Ապրեք, լավ խաղի երեխեք, համար։ բայց Ապրեք, պես ապրեք։ չապրեք։ Նազ ջան, հերթը ձերն է։ Ընտրում ենք թեմա։ Ընտրիր քեզ հարմար թեմա։ Որ թեմա։ Որը։ Ես ընտրել եմ, հա, ես հաջորդ անգամ չեմ կարող, չէ, ասել Հայաստան ասելիսը։ Չէ, դուք ընտրել եք առաջին ձեր ժամանակ Հայաստան ասելիս, չեք կարող։ Չեմ կարող։ Դե ընտրի, լավ, ես կազմ Բայց այնտեղ էլի լավ թեման է։ Լավ, արի ֆիլմեր, մուլտֆիլմեր։ Արի, այո։ Գնացինք, 1 րոպեն տրված է։ Հայկական ֆիլմը, այն որ 4 Դժմժիկ։ Չէ, 4 Եռանկյունի։ Դու ինչ ես։ Տղամարդիկ։ Այո, ճիշտ է։ Այն որ Դիկապրիոն է խաղում սենց ռետրո, սենց հին սիրուն շորերով։ Ջանգոն։ Չէ, Հարուստ, հարուստ։ սենց շատ սիրուն, Ա, սենց բանը։ գլխարկներով, ծաղիկներով աղջիկները սենց շատ սիրուն են Ա, հագած։ Գեթսբին։ Հա։ Այո, ինչ Մեծն Գեթսբին։ Այո, ճիշտ է։ Մի հատ սենց բան կա, կինո կա, որ տղամարդը դառնում է կին ու գնում է իրա տուն, երեխեքին, չէ, ճիշտ եմ, չէ, բացատրում։ Չէ, Միսիս Doubtfire-ն է։ Ապրես։ Ինչ։ Ինչ։ Միսիս Doubtfire, ճիշտ ասացի, մի սխալ ասացի։ Որ հիմա այս երկու բառա ուշադիր ինձ, որ մարդը մահանում է, ինչ է դառնում։ Հրեշտակ։ Չէ, ուրիշ ձև։ Հոգի։ Ուրիշ։ Ոգի։ Որ գիշերը անցնում է, դե Հա, մոտ ինչ սենց անցավ։ սենց անցավ սենյակում։ Ուրվական։ Այո։ Ահա, այդ բառը պահի, հիմա որ գնում են կենդանի են բռնում անտառում, ովքեր են։ Ուրվականի որսերը։ Охотники за привидениями։ Հայերեն։ Ուրվականի որսերը։ որսացողները։ Ճիշտ է, անցեք հաջորդ խաղաքարտին։ Էլի է սրանով։ Նազ։ Մի հատ սենց հայկական ֆիլմ կա, է, այն որ Արամ Շահբազյանը կա։ Ափսոս, որ ֆիլմ եք Բայց բացատրել։ վախեցիր։ ապրես։ Տաքսի էլի լավ է։ 4 Արամ Շահբազյանն է տաքսին։ Նաև։ Նաև։ Նաև, հա, Նաև։ այո, մի քանի հոգի, այո։ Այդտեղ լիքը ֆիլմեր կան։ Սաղ ասելու էի ռեժիսորն։ 4 միավոր։ Սա գիտի։ Շնորհավորում եմ։ Ապրես Նազ։ Ինտելեկտս։ Ֆիլմերից շատ լավ եք։ Այո, բրավո։ Շատ լավ է։ Այո։ Ես օրինակ Գիտեք, Գիտեք ես։ Ֆիլմը ինտելեկտը։ սենց արա, Ես քիչ եմ նկարվել Ես քիչ եմ ռեժիսորների։ նկարվել։ Հիմա դա պահի։ Հիմա սա ինչ անեմ, էլի դեպի Դիր գրպանդ։ Այո։ Ընկերներ, ես ուզում եմ ձեզ հիշեցնել ամեն դեպքում, որ ամեն մեկը կարող է նույն թեման մեկ անգամ ընտրել։ Թիմից երկու հոգի, ամեն մեկը իր հերթին Այո, կարող է այո, նույն այսինքն թեման հիմա Սիրանուշն էլ կարող է ընտրել Հայաստան ասելիսը Այո։ հանգիստ կարող եք ընտրել։ Սիրջան, ինչ թեմա Հայաստան ասելիս, Հա։ մեկ րոպե տրված է, Սամվել ջան, միջղանացեք ամեն դեպքում 20 տարվա պատմություն։ Գնացինք։ Գնացինք։ Մեկ րոպեն տրված է։ Օգնի ինձ։ Նայ, քո սիրած ուտելիքը, որ չես սիրում թփովը, սիրում ես Տոլմա։ Ապրես։ Ինչի ձոր։ Վայ, որ գնում են այնտեղ, ինչ Հա։ ձորը։ Հրազդան։ Չէ, մի չէ, րոպե։ ձորը։ Նայ, լավ, Ուրիշ դե օքեյ։ բացատրի։ Օքեյ։ Քաղաքը եւ նաև ձորը, որ այն որ Հասկացել գնում եմ, բայց ես հիմա Աշտարակի ձոր։ Ապրես։ Գետը մայր, մայր, մայր գետը։ Վայ Արաքս։ Ապրես։ Վայ Արաքս չէ, Նայ, մայր Արաքս։ որ գնում ենք Կապան, այն որ անցնում ենք ու ինքը Գորիս։ Մադամի կնոջ անունը, Մադամի կնոջ անունը։ Ասա Մադամի Նայ, ասեմ Գորիս են գնում, որ նստենք այն բարձրությունը, որ դու չես Տաթև։ Ահա, դե ասա։ Տաթևի Տաթև է վանք։ ու ինչ, որ Տաթև- բարձրությունը Ճոպանուղի։ Ասա, Տաթևի, Կարող Տաթևի եմ անցնել, ճոպանուղի։ Տաթևի կարող եմ ճոպանուղի, անցնել անցեք, հաջորդը։ այո։ Այս դրել էի Արագ, համար։ արագ, թոննա, արագ, ինչ է դրել, Արտոն, ինչ է Այն որ շեղում։ ուտելիքը չես սիրում, որ դու ալյուրը բովում են, երեխեքին են տալիս։ Փոխ ինձ։ Այն Հա, բա, այն մյուսը, այն մյուսը, փոխ ինձ, այն մյուսը։ զզվելի է այդ ինչ Շատ համով է։ Համից, յա, Շատ համով է, ինչ մի սրած։ Համով։ Վովան։ Ո՞ն, ինչ ես էդի բացատրում, գիտես որ չեմ սիրում։ Ուղղակի պիտի բացատրեմ։ Չեմ սիրում դա, Շատ ոնց կարելի է ամուսնական բացատրել դա։ հարցեր ա։ Ես դրա Արդ անունը մենք ջնջել եմ կենցաղ իմ չենք մոտ, բերում այս խաղ։ Որտեղ ես իրան չեմ սիրում։ Ոնց կարելի է հիշել խավից ինչ Լուրջ եմ ա։ ասում, ոչ ոք ձեզ այսպեսին չի տեսել Հա, եթերում։ խայտառակ Միշտ հանգիստ բան է։ լավ դերում ես, ինչ Բայց ես շատ ուրախ եմ, որովհետև միշտ ինձ ասում են, «Օй, կինը բանը, ակտիվը ամուսինը, տեսեք ինչ հավասարակշռ»։ Այ Ոնց թող կարա հիմա մեր խավից սիրելի բառը։ հանդիսատեսը որտեղն է, թող տեսնեմ, որ ես այնքան էլ սիրելի հեռուստադիտող, այո, ես այնքան էլ այդպիսի կին չեմ, նայեմ։ Նայ, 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 նայ այդպիսի կին։ Նայ այդպիսի տղամարդ, այ հիմա ինքը իրական դեմքը ցույց Դեմքը տվեց։ Դե լավ, ուրեմն ինձ հակացուցված է Այո, ես խաղերի Դեք կանչել։ իրար։ Մի կռվեք, երեխեք, օй մոր, տես ինչ դժվար պատմության մեջ։ Խավից։ 4 միավոր վաստակեցին։ Արտուր, հերթը ձերն է, ընտրեք թեման։ Դե քանի որ անընդհատ նույն թեման են անում, մենք ուզում ենք փոխել թեման, մի քիչ անուններ եւ կերպարներ։ Անուններ եւ կերպարներ շատ լավ թեմա է, Դե չէ- վստահ եմ հավանելու եք։ Հա, ինչ լավ։ Գնացինք։ Երկրորդ շրջանը երրորդ փուլի սկսված է։ 1 րոպեն տրված է։ Եվ այսպես, ինքը բան է, սիշիկ հայերեն չգիտեմ ոնց է, որ Խուզարկու։ Խուզարկու է, ինքը աշխարհի ամենահայտնի խուզարկուն։ Ոյ, Երկու Բրիտանացի, բառից է, բրիտանացի։ գիտեմ, բայց մի րոպե, չէ, անցի, բայց կհիշեմ։ Անցեք։ Ոյ, Ինչ ասեց Տարոնը, որ ակնոցը ինձ ավելի ասում, քան, Սասունցի Դավիթ։ քան, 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 հա, բանը, ում է Պաբեկի տղամարդից։ Շաուշենկայի գլխավորը։ Սխալ քան եք Տոմ ասում։ Կրուզին։ Սխալ եք ասում։ Չէ, Սխալ եք ասում։ լավ, Պաբեկի Շաուշենկան չկա։ Ջերի, Ջերի, Տոմ։ բան, Տոմ, ինչ։ Կրուզ։ Չէ, էն Չէ, մեկը։ մյուսը։ Ջերի։ Չէ, Տոմ Խենք։ ապրես, ինչ։ Հենքս։ Խենքս։ Ճիշտ է, լավ, ճիշտ է, անցեք։ Ռիալտոյի կամրջին ով ա գրել։ Մի մրաուն աղջիկ տեսա։ Անունը ասա հեղինակի, իր արձանը կա Իսահակյանը։ Այո, Ավետիք Իսահակյան։ All by myself ով ա երգում։ Beatles։ Չէ, self, Տիտանիկի I երգի wanna բան։ be Celine Dion-ը։ Այո։ Սող երգում է։ Չէ, չէ, առաջին Չես բառը չեմ անցել։ հիշում։ Գիտեմ, սենց բեղերով ա ինքը։ Sherlock Sherlock Holmes։ Holmes։ Հա։ Է, հա։ Իսկ եկեք մի հատ երգենք այս երգը։ All by myself. Մի երգ թողնազ երգենք, լավ է։ Բայց ոնց Ներողություն, Էդ ուրիշ եթե բան ինչ որ է։ Էդ էր, մեկը էդ էր, ճիշտ է ասում, Ոնց ճիշտ որ է։ ասած այդ վերջի պայն խփեն մոստից ընկնի, անիմա։ Բայց գիտեք, որ այդ երգը գողացած է, Ռախմանինովից տարել են։ Ռախմանինովից։ Է, Է, ջան, քո օրն է որ ինչ էր գիտեմ։ Հիմա ինչ եք ասում։ Երեք միավոր վաստակեցիք, Դա ձեր Sherlock կինը չգիտեր Holmes-ը։ Sherlock Holmes-ին։ Ես երդվում եմ գիտեի։ Հա։ Հավատացեք ինձ։ Է, հակառակը Ես Sherlock Holmes-ը ձեզ չգիտեր։ Հա, այդ ավելի։ Հասկացա։ Երեք միավոր ունեք ամեն դեպքում 0-ից միշտ լավ է։ Միշտ լավ է։ Հա, չի։ Հիմա ֆիլմեր եւ Կոպիլակ է։ մուլտֆիլմեր։ Դե մի բան վերջ։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր գնացինք։ Ֆիլմեր լավ եւ տեղ։ Դե մուլտֆիլմեր։ ընտրի, ընտրի, մի բան Դե ընտրի։ լավ, ինչ կլինի, գնացինք։ Մի րոպեն գնաց։ Ոյ, ոյ, ճիշտ։ Գնացել է, Ահա, դե արդեն ասա։ արդեն գնա։ Ինքը պիտի իմանա, որ ինձ Ինչի՞ ա ասի։ ծիծաղում։ Է, չասի։ Պաուզա է, Կատակերգություն։ Լավ, չէ, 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 ուրեմն էլի Ոտքերով հիշում ենք ես խաչ քեզ եմ։ ինչ։ Սիրում ես։ Ահա, երբ որ մի մարդու հետ ինչ որ բան ես անում։ Վեպ է պատմում։ Չէ, երկու բառով է ինքը։ Սիրային կատակերգ։ Չէ, չէ։ Սիրո գերի։ Չէ, այդ տառով հենց։ Սիրո գերդաստան։ Առավոտ շուտ արթնանում ա մարդ ուր ա գնում։ Սանհանգույց։ Չէ, չէ, թատրոն ուն էիր Սիրո գնում։ զուգարան։ Աշխատանքի։ Մյուս ձևը, ուր ա գնում Աշխատել, մարդ։ սիրով աշխատել, ինչ ա եղել։ Կարող ես Գործի։ Ահա։ Գործարանային, գործ։ Սիրո Գործ։ Գործ։ Գործակից։ Այո։ Ոյ, ինչ բան բացատրել, գիտեմ Էն այդ որ կինոն։ գնում ես անալիզ հանձնելու ում մոտ ես գնում։ Բժշկի։ Ահա, իսկ, Ինչ բժիշկ, վատ բժիշկ։ Վայ, պահի այդ, բժիշկը պահի, մենք որտեղ ենք ապրում, այդ ինչ ա կոչվում։ Տուն։ Ահա, Բժշկատուն։ անգլերենով։ Հոմ։ Չէ, մյուսը։ Ուրիշ Ինչ ձև։ ա, չգիտեմ, երեխեք։ Բժիշկ տուն։ Գիտես, սիր Տուն շատ ուրիշ ձև, հոմ չէ Բժիշկ մյուսը։ կինո Ստոպ։ Բժիշկ House։ House։ Գիտեք ինչքան վաստակեցիք դեր։ Երկու։ Մեկ միավոր։ Զրո։ Հո, հո։ Լսի, բայց ես Ոյ, տեսել գիտեի, վերջապես։ դու ուրիշ ձև Այո։ բացատրել, ոչ թե բառերով։ Արդ, որը ընտրեմ, խնդրում եմ, մի հատ կենտրոնացի։ Հայաստան ասելիս։ Հայաստան ասելիս։ Ես քանի որ շատ հնազանդ կին եմ։ Շատ ապրեք։ Ինչ ասում եմ։ Իսկ դուք տեր եք։ Միշտ։ Իսկ որ երկրից դուրս եք գնում մենակ այդ ժամանակ էլ։ Հա, մենակ այդ ժամանակ։ Հավատում եմ, լավ տղա է։ Հա, վատը։ Հա, բայց ես Ինչ որ ունեմ խաբելու։ Հանրայինը նստած եմ։ Չի ասում։ Մեկ րոպեն տրված է նազ, ընտրել ենք Հայաստան ասելիսը, Նե, բռնել։ համակ ուշադրությամբ գնացինք առաջ։ Մեկ րոպեն տրված է։ Այն ամենաշատը ես էդ եմ սիրում, սենց ուտել, որ ձմեռով, սենց արաղով։ Ես սպանել Ինչ։ եմ։ Թթու։ Արաղով, ջերմուկով։ Սպանված ես դու։ Խաշ։ Հա, որտեղ ենք սենց մենք գնում շատ հաճախ Սյունիքի մարզում, սիրում ենք էլի ընկերներն։ Կապան, Կապան։ Այո, ճիշտ է։ Իսկ այնտեղի են լեռը մեծ։ Խոստոп։ Ճիշտ է։ Իսկ գնալու ընթացքում մենք որտեղով ենք գնում, որ ես ասում օրի օմորը գնանք այդ մաքուրոցը շնչենք։ Գորիսով, Չէ, չէ, Եղեգնաձորով։ չէ, չէ, մի Սևանի րոպե, կողմն ուր է, ենք Սևան։ գնում մենք։ Դիլիջան, Ահա։ Սևան։ Դիլիջանի Հիմա ինչ։ Դիլիջանի Բայ, անտառներ։ պտույտները։ Ոլորաններ, Դիլիջանի Ճիշտ է, անցեք հաջորդ բառին, անցեք հաջորդ բառին, Ես լավ հաջորդ զգում եմ։ Նայ, խաշի հետ ինչ ա դրած։ Բողկ։ Չէ։ Թթու, Ահա, կանաչի։ Պահի, պահի թթուն։ Հիմա ինչ եմ փրթում բանի մեջ, խաշի մեջ, ու քիչ Լավաշ։ արագ։ Ահա։ Թթու լավաշ։ Ճիշտ է, բրավո։ Հիմա որ դու ինձ ինչ-որ բան ես ասում, իմ դեմքի վրա ինչ շեր կա, որ քեզ է Միմիկաներ։ նայում։ Աչքեր Ահա, միմիկաներ։ հիմա որ սենց հուզվում եմ, ինչ ա լինում աչքերս։ Լայնանում են։ Ինչ ա լինում աչքերս, որ հուզվում եմ։ Փայլում են։ Հուզվում եմ, մարդ։ Ստոպ, Արտուր, արդեն լացում է, չի հուզվում։ Ջուր ա Աչքերս լցվում են։ Ամեն ինչ ելնում է, բացի ջուր լցվելուց։ Հայաստանը ասելիս աչքերս Աչքերս լցվում են։ լցվում Արտուր, են։ դուք բոլորովին չեք ճանաչում ձեր կնոջը, Ուզում եմ թույլ տվեք հասկանամ, նշել։ մեծ Բայց ես ուզում եմ հասկանամ, գավառը եւ Ամբերդը ինչի՞ Ինչի՞ չբացատրի։ Ես ուղղակի մտածի, որ աչքերս շատ ա լցվում միշտ։ Այդ հեշտ կգուշակի։ Իհարկե ոչ, ասենք գավառը ավելի լավ։ Ավելի լավ Ուղղակի չի կգուշակի։ տեսնում իմ աչքերը։ Արմատներով որտեղից եք դուք։ Ոչ գավառից։ Կարայ ասե, ես արմատներով որտեղից եմ։ Որտեղից եք դուք? Գավառցի եմ։ Չեմ հավատում։ Սկալա էլի, նայ, Չէ, լավ, լուրջ։ Ողջունում ենք բոլոր գավառցիներին, մենք ձեզ շատ ենք սիրում։ Եվ ի վերջո, ընկերներ, եզրափակում ենք երրորդ փուլը, որ այս ներվը վերջանա, ես գնամ տուն, ժողովուրդ ջան։ Այս գնի մեջ սենց չէինք խոսած։ Սիրտ ջան, եզրափակում ենք փուլը, ընտրեք թեման։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմներ։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Մուլտֆիլմներ, հեշտ։ Ուզում եք։ Եթե լինի մուլտֆիլմ։ Գնացինք, վերջին 60 վայրկյանը։ Գնացինք։ Գնացինք։ Նայ, այն Մարիայի սիրած մուլտիկը է, որ սենց ինքը խուճուճ մազերով ա ու Բարբի։ ինքը Մարիան Բարբի երբեք չի սիրել։ Լուրջ։ Նայ, ինքը տենց ծովափով բանով քայլում ա, խուճուճ Ջրահարսը, չէ՞։ Տենց ռոմանտիկ բաներ մեր երեխան չի սիրում։ Կամերային թատրոնում հիմա մի հատ աղջիկ, հա, չէ, չի իմանա ինքը, ոչ Չէ, բայց ես որ իր կեղծանունը վերցրել է, լավ, չգիտես։ Ես երբ որ պահքի մեջ եմ, ինչ եմ, ընդհանրապես ինչ եմ ասում, որ չգործես դա։ Ահա, ես այդ աղջկա անունը միշտ չեմ Դե ասա, ֆիքսում։ ասա, նման էլ է Առաջի տեսքով։ տարոյ բանով բացատրի։ Լավ, անցի Նման է առաջ, բառը, ասի։ նայ, կյանք։ Ես ինչ չեմ, որ ասում, պիտի չգործենք այդ ամեն ինչը։ Դրա, այս որ Երևանը ինչ է։ Երևանը ինչ է, հա, մերսի Տարոն ջան, Մեղքերի քաղաք։ Ճիշտ է, մեկ միավոր տարակ գոնյա։ Լսի, երաժշտական, այդ շատ լավն է սա, երաժշտական բաները մի հատ ինձ ասա, Բաս, տենոր, այն ալտ։ մյուսը, այն որ երգում է, իմ անունը ինչ, Սոպրանոները։ Սոպրանո։ Մոանային դու չգիտես։ Հա, Մոանա, դե ուզում էի ասել, բայց ես Մուլանն է, չէ, բայց մտածում Մուլանն էր ասում, մեծ Այս աղջիկն է օկագլազին նման։ Մուլանն է։ Սոպրանոները սերիալը չեք դիտել։ Ես նայել եմ ինքը, ամենալավ Դու սոպրանո ես։ Չէ, չգիտեմ, ինչ եմ ես։ Ասացիր իմ նման սոպրանո։ Անունս եմ Անունը։ ուզում բացատրեի։ Պատվատ ենք Ծանր խաղում փուլ է։ ենք։ Իսկ ինչո՞։ Օй։ Այս փուլում եկեք արդյունքները ամփոփենք։ Շատ վատ են արդյունքները։ 15 Կարողա դուրս գամ։ Մի րոպե ասեմ էլի, Օ, էլի, 15-1։ 15-12 հաշվով այս փուլում հաղթեցին Արտուրը Այո, և Նազը։ ապրեք։ Ապրեք Բրավո, շատ։ բրավո։ Իսկ կլինի, ասեք, հաղթեցին Արտուրը Նազը, բայց ոչ այս փուլում։ Որ մենք հետո կտրենք, դնենք հաղթեցին Բայց Արտուրը կարող է տենց է լինում հիմա, Բայց ինչ խի գիտենք։ ավարտվել է խաղը։ Իսկ հիմա, սիրելի ընկերներ, հնչեցնեմ ընդհանուր խաղի հաշիվը, որից հետո մենք կգնանք եզրափակիչ։ 49, 39, այսինքն 10 միավորի տարբերությամբ առջևում են առայժմ Սամվելը և Սիրանուշը։ Բա Եկեք շուտ ծափահարենք։ Բայց այս փուլը իրենք իդեալական խաղացել են։ Իդեալական խաղացել ենք Իդեալական։ բոլորս, ընդհանուր խաղը, որտեղ շատ լավ հաշիվ ունենք, ընկերներ։ Մենք հիմա պետք է գնանք եզրափակիչ, բայց ընդամենը ամեն թիմից մեկական մասնակից կարող է մասնակցել եզրափակչին։ Պետք է որոշենք առայժմ չհաղթողների թիմից ով է գալիս եզրափակիչ։ Արդ, եթե դու կկարողանաս Բայց ես մի բան ասեմ, օրինակ, Բայց եթե դու կկարողանաս- Արտուր, օրինակ չես գտնում, որ այսօր մեր կանայք շատ լավ խաղացին։ Թող իրանք էլ Իսկ վայելեն ես առաջարկում էի եզրափակիչը։ Չէ, ես էլ էի գնայք։ կարծում, որ դուք որպես տղամարդ Ես Բայց լավ բան էլ ենք անում, էլի վատ Վատ են մունա- Արի, որպես արի, տղամարդ, մի բան այո, առաջարկեմ, որպես մի տղամարդ րոպե։ ասում են գնացեք վայելեք Մի խաղը։ րոպե։ Սամ ջան, լավ։ Կլինի, երեխեք, ինձ ձեզանից մեծը ես եմ։ Ասեք էլի մի հատ։ Ես առաջարկում եմ եկեք մեր թուղթ մկրատով որոշենք, եթե Նազիկը հաղթում է, գնում ենք կանանցով, եթե ես եմ հաղթում, գնում են տղամարդկանց։ Լավ բան առաջարկեց Սիրանուշը, շատ լավ աղջիկ է, շատ ապրես, 20 տարի առաջ նկատել ես։ Հենց հիմա քար մկրատ թուղթ, եթե հաղթում է Նազը, գնում են աղջիկները, եթե Այո։ հաղթում է Սիրանուշը, գնում են տղամարդիկ։ Արդար, մեկից Գնացինք, մեկից, Մեկից, վերջնա հիշ չկա։ Ինա դու պարտվել չի, չկա։ դա չունք։ Հաղթեց։ Դու հաղթեցիր։ Հաղթեց։ Նազը գնում են աղջիկները Վերջ, որ ի եզրափակիչ։ սկզբանե Շնորհակալություն Հիմա տղաներին, ինչի ինչ լավ է դուք էի չեք գալիս, Սամվել ջան։ Այո։ Վերջապես չեն Արտուր ջան, գալիս։ ձեր դուք էլ շատ լավ եք։ Արտուր ջան։ Գնացինք եզրափակիչ, մաղթում եմ ձեզ լավ երեկո, մաղթում եմ երկար տարիների կյանք Սամվելին եւ Արտուրին, որտեվ նրանց կանայք շատ ակտիվ են, իսկապես, սիրելի կանայք, թողեք ձեր ամուսինները մի փոքր գոնե շունչ քաշեն, որտեվ այսօր շունչ թատրոնն է այստեղ։ Գնանք եզրափակիչ, վայելենք 49-39, մեծ շանսեր կան, որ Նազենին եւ Արտուրը Տուն գալ կա, կհաղթեն։ բան կա։ Լուրջ դեռ կարող ենք։ Իհարկե, իհարկե։ Գնացինք եզրափակիչ, սիրելի ընկերներ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք եզրափակչում ենք, այս գեղեցկուհիները կմրցեն եզրափակչում, 10 միավորի տարբերություն կա, նրանց ամուսինները արդեն տանն են, գնացին այստեղից շատ ուրախ եւ հպարտ, որովհետեւ լիքը միավորներ են վաստակել եւ ամենակարևոր պահը թողել են իրենց կանանց վրա։ Տեսնենք, թե ինչպես կավարտվի այսօրվա խաղը։ Հիշեցնեմ, որ այսօր հաղթողը իր հետ կտանի նվերներ, երկու նվեր, մինչ եզրափակիչը սկսել է, հիշեցնեմ, որ հաղթողները կստանան նվերներ այլ կերպ ընկերության կողմից։ Ես ներկայացնեմ խաղերը, դուք հետո կընտրեք։ Խոսքի մեջ այս խաղում հաղթում է նա, ով առաջինն է կողմնորոշվում։ Եթե հայերենի հարուստ բառապաշար ունես, անպայման փորձիր այս խաղը եւ ցույց տուր խոսքիդ ուժը։ Մի շնչով 7 վայրկյան 3 պատասխան։ Այստեղ արագությունն ամեն ինչ է։ Հարցերն ամենատարբեր ոլորտներից են, իսկ պատասխանները գրեթե միշտ լեզվի ծայրին։ Սա այն խաղն է, որտեղ չես հասցնում շունչ քաշել, բայց հասցնում ես լիաթոք զվարճանալ ու լիցքաթափվել։ Եվ ունենք զիլզառը, սիրելի ընկերներ, որի մեջ ներառված է 5 տարբեր խաղ, որտեղ տարբեր խաղեր են, որտեղ երևում է քո իմացությունները դերասանների մասին, ենթադրենք նկարիչների մասին, դու մի քիչ քննիչ ես, մի քիչ դերասան ես, մի քիչ նկարիչ ես, ամեն ինչ կա այս խաղում, այնպես որ եթե հաղթեք այս նվերը տուն տանելու համար ամենալավն է, որտեղ ոնց որ միանգամից 5 հատ խաղ տանես տուն, այնպես որ պայքարեք, որպեսզի ունենաք։ Իսկ հիմա ժամանակն է, որ ես հնչեցնեմ եզրափակչի կանոնները եւ սկսենք, ինչ լարված են մեր գեղեցկուհիները, բայց իրենց հետ ավելի հանգիստ է, տղերքը ահավոր են, լուրջ եմ ասում, ես Սամվելը լավը կպարտվեմ, Սամվելը լավ իր կյանքում մեծ դաս կքաղի, այդ ամեն ինչից։ Այստեղ չի նայեք ինչ համարձակ է նա խոսում։ Շատ լավ։ Մենք եզրափակչում ենք, խաղում ենք խոսքի մեջ։ Մասնակիցների համար հնչելու են հարցեր որոշակի նախապայմանով։ Ամեն անգամ պատասխանելու իրավունքը տրվում է այն մասնակցին, ով առաջինը կսեղմի կոճակը։ Եթե կոճակը առաջինը սեղմողը չի կարողանում պատասխանել, պատասխանի իրավունքն անցնում է մյուս մասնակցին։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 2 միավոր է։ 10 միավոր դուք զիջում եք առայժմ, բայց իսկապես հավատացեք, եղել են շատ դեպքեր, որ գալիս են եւ հաղթում են, դուք էլ հավատացեք, որ կարող եք ընդհանրապես շանս չտալ հակառակորդին։ Պատրաստ եք հարցերին։ Այո, երևի։ Այո, երևի, չգիտեմ, այսօր չէ։ Շատ լավ, գնացինք առաջին հարցը։ Ուշադրություն, շուտ չսեղմեք, որովհետեւ կարող է սխալ պատասխանեք։ Գնացինք։ Գրական ստեղծագործության վերնագիր Մ տառով սկսվող։ Խնդրեմ։ Չունեք պատասխան։ Մի մրահոն աղջիկ տեսա։ Մի մրահոն աղջիկ տեսա Ռիալտոյի կամրջին։ Այո, շատ ճիշտ է, Սիրանուշ, կարողացա, կասկած կար ամեն դեպքում, որ դա ընդամենը տող է, բայց իրականում դա վերնագիր է։ Շնորհավորում ենք 2 միավոր։ Ված չի խաղում։ Խնդրում եմ, էլի, այդքան հանգի, ինչի սեղմեցիք ու չպատասխանեցիք։ Մի հատ խնդրում եմ, էլի, մի Որ Սիրանուշը պատասխանի։ Հաջորդ հարցը, լավ։ Հեքիաթի հերոսի անուն Ա տառով սկսվող։ Արիել։ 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 Որ հեքիաթն է։ Ջրահարսը, Անդերսենի Ջրահարսը, հեքիաթի գլխավոր հերոսու անունը։ 2 միավորը գնաց աջ։ Հաջորդ հարցը։ Միրգ, որի մեջ Լ տառ կա։ Խնդրեմ։ Բալ։ Բալ, ճիշտ է, բրավո, ապրեք։ Թռչուն, որի մեջ Ղ տառը կա։ Ղազ։ Ճիշտ է։ Հաջորդ հարցը։ Բակային խաղ, որ խաղում են առանց գնդակ։ Պահմտոցի։ Ճիշտ է, բրավո։ Հաջորդը՝ ածական երավանք։ Երավանք։ Ոայ, Ություն։ Չէ, չէ։ կարամ սխմեմ, թե չէ։ Ասեք, ասեք, ասեք։ Գեղեցիկ։ Գեղեցիկ։ Ճիշտ է, բրավո։ Անցանք հաջորդ հարցին։ Մարմնի մաս կամ օրգան, որի մեջ Կ տառը կա։ Չունեք պատասխան։ Ականջ։ Ականջ, Բայց այո։ ուզում էի ական ասեի, Ինչի՞ ական, ասեք, ական։ երիկամ, օրինակ։ Ական է։ Շատ ապրեք, շատ ապրեք ու առողջ, ամենակարևորը, եթե երիկամներից խոսացինք ամեն դեպքում։ Գնացինք, հաջորդ հարցը, վայր, ուր կուզես այցելել այս տարի։ Իտալիա։ Իտալիա։ Սամվել ջան, Իտալիա։ Լսեց, լսեց։ Գնացինք։ Աբովյանի տունը գրավ ես դնում, գնում ես։ Գնացինք։ Մի բան, որից ամենաշատն ես վախենում։ Խաղերից։ Կարող է, ինդիվիդուալ պատասխան, բայց տեսեք ինչ արագ է կողմը։ Հա, Սիրանուշը շատ արագ է, ճիշտ։ Հա, բրավո։ Եվ վերջին հարցը։ Պատմական կերպարներից ում կցանկանայիր հանդիպել իրական կյանքում։ Անահիտին։ Ինչ Անահիտ։ Վայ, Աստվածում։ Հա, ինչ կա Անահիտի հետ։ Դե հիմա։ Իսկ դուք լավ ում կուզեք։ Ես երևի Համլետի Օֆելիային։ Հարցեր ունեմ էլի։ Ահա։ Հումորով այսօր հաղթեց Նազը, իսկ այսօր խաղում հաղթեցին Սիրանուշը եւ Սամվելը։ Հնչեցնեմ արդյունքները։ 6-14 հաշվով եզրափակչում հաղթեց Սիրանուշը, իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 63-45 օգուտ Սիրանուշի եւ Սամվելի, ինչի համար շնորհավորում ենք, վերջապես հանգիստ սրտով Սամվելը այսօր կքնի, իսկ հիմա հերթն է ձեր, որպեսզի ընտրեք երկու խաղ այստեղից։ Մեկը ձեզ համար, մյուսը Սամվելի համար։ Երկու խաղը, դե մեկը բնականաբար մի շնչով է, որովհետև Շունչ թատրոնի հետ շատ համահունչ կլինի։ Այո։ Մյուսն էլ ընտրեմ։ Մյուսն էլ ընտրեք։ Զիլզար եւ խոսքի մեջ։ Խոսքի մեջը մեր եզրափակչի խաղն է, իսկ Զիլզարը այն խաղն է, որտեղ 5 տարբեր խաղեր։ Նազ որը ընտրեմ։ Զիլզարին։ Զիլզար։ Չէ, ոնց որ ավելի Զիլզար։ Զիլզար։ Հումորով։ Դուք տենց եք ընտրում։ Արտուր, այդպես ընտրել։ Շատ լավ։ Մի շնչով եւ Զիլզար։ Երկու խաղ եք տանում, վստահ եմ միասին էլ կխաղաք, չէ՞։ Թողեք, չէ՞, միանշանակ, միանշանակ։ Միանշանակ, դե տեսնենք, մի օր կհարցնեմ։ Թողել են գոնե մի անգամ օգտվեք այդ խաղից։ Շատ հաճելի էր, շատ լավ, շատ լավ երեկո ունեցանք, շատ լավ այլ կերպ ստացվեց, բավականին շատ միավորներ վաստակեցիք։ Խաղացեք այլ կերպ, որովհետեւ դա աշխարհի ամենալավ խաղն է։ Շնորհակալություն, որ այսօր իմ հյուրն եք։ Ձեզ էլ շնորհակալություն։ Դες ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, հրաժեշտ եմ տալիս եւ խորհուրդ եմ տալիս չբողոքել տաք եղանակից։ Հիշեք, որ մեր սիրելի արեգակին մնացել է ընդամենը 5 միլիարդ տարի կյանք։ Եկեք վայելենք այդ 5 միլիարդ տարվա ամեն մի վայրկյանը։ Եթերում այլ կերպներ, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ապրեք շատ։